Ես էլ երրորդ դեպքն ա, քնչականում ա գործը։ Մի անգամ էլ ա։ Որտեղ ա գերեզման։ Հեսա։ Հա։ Մի նկարները կա, մի ես երրորդ դեպքն ա։ Բայց ինչ են անում, քանդում են։ Քանդում ա, որ դիակ ան։ Մի տարի առաջ մամայիս հավեցի էստեղ։ Նորմալ ամեն ինչ։ Նորմալ ամեն ինչը թաղում ա եղավ։ Մի հատ մեծ Իրանից, մամայիցս մի հատ մեծ մորքուր ունեմ, որ հոգեկան խնդիրներ ունի։ Հա, խնդիրներ ունի։ Ամեն անգամ գալիս ա, ստեղ փորում ա, առաջ ստեղ էր փորում, հիմա էլ անցավ ընդեղ ա փորում։ Նկարներ ունեմ, որ ստեղ սաղ սենց խզբզել ա, ծաղ կամանը ջարդել ա։ Ես այս կոտրածը, չէ՞։ Սաղ ջարդել ա, մի տարվա գերեզման ա, նայիք ինչ արե։ Տվեցի քնչական, ոստիկանություն։ Երևանում ոստիկանություն դիմեցի։ Ոստիկանություն։ Մելքոմյանն եկավ, այդ Մելքոմյան ազգանունով ինչ որ հետաքնիչ էր, ինչ էր։ Եվ տեսուչը, տարոնը։ Շատ բաներ խոստացան։ Ասին, եթե երկրորդ անգամ կրկնվի, մենք համապատասխան տեղ կտանենք իրան, որտեվ սա արդեն ոչ թե դե տարիքն էլ մեծ այդ կնոջը։ Բայց չգիտեմ ինչ պատճառներով մորաքույրը զանգում ամեն օր մեր տուն, այդ ձեր լեշը տեղից տարեք, այդ ձեր լեշը տեղից տարեք։ Իմ մամային, որը որ սաղճանք իր հետ կապված ա եղել, ու մեր բաբշե շրջապատում, որ հարցնեք, Ռոստում բանը, հասկանում եք, ինքը շատ բանկին ա եղել, ոչ թե նրա համար, որ իմ մամա սա, ընտանիք ցեղում բաբշե, ոչ էլ խաղաղության աղավնին լներ։ Ուղղակի չեմ հասկանում ինչն ա պատճառը, ասում ա ես մինչև վերջ կփորեմ, կհանեմ, ամեն օր ստեղի բանվորը բռնացնում ա իրան, փորելուց, հանում ա, լարում ա, նորից էլի բան ա անում, գալիս ա էլի փորում ա։ Սա երրորդ դեպքն ա։ Սա արդեն երրորդ դեպքն ա։ Այսօր արդեն, որ քնիչները իմացան, որ արդեն դիմել եմ համապատասխան մարմին, այսինքն… Քան տարեկան ա այդ կինը, որ գալիս քանդում ա։ Չգիտեմ, 80 քանիս ա, 91, բայց չեք ասի, 60 տարեկան ոնց որ լինի։ Նույնիսկ տղային, որ զանգեցի Կիև, ասեցի, տղան ասում ա, ինչ ուզում ես արա, ինքը հոգեկան հիվանդ ա, ինձ չի հետարքրում։ Ինքը գալիս ա, ուզում եմ հասկանամ, այս քարերն ա թափում, կոտրում ա։ Նայեք, սա ջարդել ա, ստեղ բաներ կար, երկաթներ, սա լրիվ նոր էր։ Սա հեսա նայեք, սաղ այլանդակել ա, թափել ա ստեղից, ընդեղի բաները սաղ ջնջել էր, նկարները կամ մոտը սաղ ջնջել էր, շրիվով կային կանել տվել։ Նորից ա։ Նորից, ոտև մամայի մի տարին ամսի 13-ին էր, ծաղ կամանները ջարդել էր։ Սրանք սաղ ջնջել, շուր ա տվել է սա։ Ամեն օր զանգում ա տուն, ամեն աստծու օր առավոտվա ժամը 10-ը, ես նույնիսկ քնիչներին խնդրեցի, ասեցի, բավական բան ունենալու համար, ասի, դուք ոչ մատնահետք եք վերցրե։ Ասի, մատնահետք։ Բայց ինչ մատնահետ, երբ որ բանվորն էլ ա մատնացուցանում, ասում ա հենց ինքն ա։ Բնացրել է, նույնիսկ գնացել ա տնորի մոտ, ասել ա լավ եմ անում, մինչև վերջ պետք է քանդեմ այդ դիվանը։ Անը ո՞նց էր իրա։ Ամալիա։ Ամալիա։ Որտեղ ա բնակվում։ Կենտրոն։ Կենտրոն։ Պրոսպեկտ։ Իրան թաղ, ձեր մամային թաղել եք անցյալ տարի 2017-ին։ Իրա քույրն ա, ես եմ թաղել։ Հա։ Այստեղ իրա մյուս քույրն ա։ Ում քույրը, այտո որ քանդում ա, թե, հա։ Իրանք 4 քույր են։ Հա, հա։ Այստեղ էլի մյուս քույրն ա, որին որ էլի ես եմ թաղել։ Այստեղ տատիկս ու պապիկս են։ Այստեղ մամաս, այսինքն տատիկս, պապիկս ու մաման։ Ինքը քանի որ չգիտի, որտեղ ա մամաս թաղված։ Կոնկրետ չգիտի, հա։ Որտեղ թաղմանը չի եկել։ 3 քույր ա։ Կարո՞ղ էնի բռներ քանդեր։ Չէ, 3 ընդեղ գիտի որ։ Արդեն դրանց 3 քույր թաղեց, 3-ի ոչ մեկի թաղմանը չի եկել։ Անչար մեռել են, մեռել են։ Իսկ իմ մորս ասում ա, սատկել ա, լեշը արի տար։ Ինչ ա, ասում ուզածը, ինչ ա։ Մորը դիակը հանեմ, լեշը հանեմ, շպրտեմ համայն հանդրության։ Ես էլ ինքնա, չէ՞, սա հողոտ է։ Հա, ես հլը հողոտ էլ ա, բա որ քերել էր։ Մեկ անգամ վերականգնվել ա։ Մի անգամ ամսի 11-ին առաջին է եղել, մամայիս տարուց էր, որ առաջ։ Որ ամսի 11-ին։ Հունվարի։
2 օր հետո մամայիս տարին էր, ստիպված քնիչներից թույլատրություն վերցրեցինք, ասենք կոնե սա շլիֆով բանան են, ասեց նստարանին, բանին ձեռք չտակ։ Իսկ նստարանը կոտրած է, կոտրել է։ Էս բայց նստարան չէ, էսի որտեղ է եղել, հիշատակ աղջիկների։ Էս ես եմ արել։ Հա, դե ուզում ասեմ կոտրել է։ Հա, ինքնա սաղ ջարդ է։ Այն հին ծաղկամանով տվել է սաղ են կտորները։ Սաղ ջարդ ու փշուր արել։ Նույնիսկ հողը տեղից դատարկել անձեքը, նայեք գագիկ, ծաղիկների մեջ է հողը, Արոն Գասպարյան, ես ուղղակի ձեզ խնդրում եմ, որպես հայ քաղաքացին, հայ քաղաքացու, խնդրում եմ, խոչընդոտ հանդիսացեք, որ մյուս անգամ չգան, չաղավաղեն ես գերեզմանը, չէ որ ամեն մարդու մոտ ես գերեզմանը, ամեն մարդու սրբությունն է, ինչ է հասել ենք դրան, որ արդեն վանդալիզմով ենք զբաղվում ու ոստիկանությունը աչքա փակում դրա վրա, հը, շատ եմ խնդրում, ձեռնամուտ եղեք։